Ջիմբիշ Եղիշը։ Հեղինակ՝ Անգին Քէշեան։ Եղիշ մը կերմիր գեղին, բոյ ու բուսաթը դեղին։ Շատ հազգըն իրըն ջիմբիշ, անո պէս չի կեր ուրիշ։ Կնիկ մ'ուներ շատ քեսուկ, անունն էր Խնդուկ Վերժուկ։ Հազգըն էր խնդուշ խօսուշ, պատմութիննի հնարուշ։ Տղաքն ալայ մեծացած, կարգուած, տուն տեղ ըղած։ Սըխ-սըխ մէկ հետ ժողվուէին, ծնողնուն կ'ուրախցնէին։ Բոնող-ընող մաշտիկ էին, հէչ գործը մը վախիլ չէին։ Կորոպը լազդով լիմ-լիքը, հաւ ու հինդիկը տրվիքը, ունէինը շատ կով, կումէշ, օչխար, հնու էրգ ու էշ։ Ողջուկ օրը գործին հետ շակակ ընէին իրար հետ։ Պէտք ընէին շաբաթ կիրակի, հնոր տունը ըրի լցուի։ Ուտէին խմէին քէյֆ ընէին, տղոցմըն կարօտն առնէին։ Մօտկցաւ տիա նոր տարին, ալլայ տօնածառ դրին, ուր ինքն ալ պիտի տնին, էգ ու ծոր սարըն բերին։ Սարը տիա գնտի տակ, չապուխ մը գնա մննաք, ծառ մը շալկէ ու արի, մենք էլ ընինք Նոյ տարի։ Եղիշը մտաւ մարոնը, թուճա շինեց չիվոնը, ներսը պահեց օրհնած ջուր։ Վերժուկ, սրած կացինս տուր։ Վերժուկը հաց էպած էր, կավուրման տաքցուցած էր։ Համան բոխչին ներս դրաւ, Եղիշին պաշայ տուաւ։ Եղիշը երբ հասաւ ծառին, զգաց քիչ մը օնոտութին։ Աստաւ, նստիմ հաց մ'ուտիմ, քոնի մը 50 էլ կոնծիմ։ Քոնի մը խմեց ու տաքցաւ, ընկաւ յոն ու քուն ըղաւ։ Շիշն ընկաւ թափեցաւ, կավուրմա հաց թըյչեցաւ։ Փերեքենտէ աղուէսն եկաւ, կավուրմին հոմը համան առաւ։ Չապուխ մը ալլայ կերաւ, Եղիշին յոնը փռուեցաւ։ Եղիշը քիչ մ'որ պաղեցաւ, ոյտեղը լուշը մոռցաւ։ Ձեռքն որ դիպաւ աղուէսին, թուաց պառկած է յատխին։ Ապրիս դուն, խնդուկ Վերժուկ, ծածկած ատեալդ է շատ փափուկ։ Վրան քաշեց աղուէսին պոչը, կոյը մտաւ Վերժուկին ծոցը։ Քիչ մը սողը զայթեցաւ, աղուէսին տեսաւ, զարմացաւ։ Դունչը օմուր մը կապեց, աղուէսին հապիկէ շինեց։ Քեսուկ եղեւնին կտրեց, աղվեսին շալակը նետեց։ Աստաւ. «Եղիշ, դուն եղիշ, ըհըն քեզի նոյ ջիմբիշ»։ Խնդուկ Վերժուկը տեսաւ, աշխարհով մէկ ուրախցաւ։ Աստաւ. «Ապրիս դուն, եղիշ, բերիր ինծի խաս պաշխիշ»։ Էգուոն Եղիշը զայթեցաւ, ղուլն ու պերոնը չոյցաւ։ 50 գրամ պիտի էր։ Ինչպէս Վերժուկին համոզէր։ Աստաւ. «Գլեխս պաղեցուցի, հնչուկ աղվեսին հեյեցուցի։ Շեր մը վոտկայով թըյչէ, պիր ճակտիս կամպրես ըրէ»։ Վերժուկը պզեց ու բերաւ, համան թըյչեց ու դրաւ։ Ամա երբոր յոնաշեց, Եղիշը գոմեց ու խմեց։ Վերժուկը աստաւ. «Տօ, եղիշ, ըհըն քեզի ըլի ջիմբիշ։ Ժմըն ալ չիմ թըյչուշ տնուշ, համան նէյրէ կու չոյնուշ»։ Քոնի մը գոմեց ու խմեց, ամա քիչ էր, էլի ուզեց։ Աստաւ. «Ղուլս էլ ցաւեցաւ, գիտնաց սրիս պաղեցաւ։ Կտլին մառլի մը փաթթէ, ոտքով պիր ղուլս սրբէ»։ Քոնի մը գումել հոտ կոնծեց, Վերժուկին միամիտութինն օրհնեց։ Տօնածառը զարդարեցին, սեղոնը լիքը լցին։ Տրկից-մրկից կորացին, բալիկնուն ընդունեցին, դիմաւորեցին Նոյ տարին, օրհնեցին իրար, Եղիշին, պատմեցին ըղած ջիմբիշնին, իրարմէ կարօտ ըրին։ Եղիշը շատ խասմաստ էր, սարխոշութին ընիլ չէր։ Վազի ջիմբիշնի կ'ընէր, էտելն ու թապիաթն էր։ Վազի պօ մը նոր պատմիս, քիչ մը պիտի հնարիս, հնոր ջիմբիշլի դառնայ ու միլլեթը ուրախնայ։